Ընդդեմ ճանապարհային ոստիկանության և կարմիր գծերի տուգանքների Facebook-յան խմբի մի քանի անդամներ ստեղծել են գրասենյակ, որի միջոցով ճանապարհային ոստիկանության և Երևանի քաղաքապետարանի կողմից կարմիր գծերի համար անհիմն տուգանված վարորդները կկարողանան անվճար հիմունքներով բողոքարկել դրանք։ Ինչպես խմբի անդամներն են նշում, խմբի ստեղծման համար հիմք են հանդիսացել ճանապարհային ոստիկանության և Երևանի քաղաքապետարանի կողմից ուղարկված բազմաթիվ ապօրինի տուգանքները։ Տեսնում ենք, որ բողոքող ու, այսպես ասած, արձանագրությունների հետ, իրենց վրա վարչական ակտերի հետ չհամաձայնվող մարդիկ շատ-շատ են, հոսքը շատ է, իսկ մենք ուղղակի օնլայն տիրույթում սենց բանավոր փորձելով իրենց օգնել, այնքանը չենք հասցնում բոլորի հետևից, այսինքն համարյաթ ենք չենք հասցնում։ Փորձեցինք մտածել տենց տարբերակ, որտեղ կանան մարդիկ գան, իրենց դիմավորենք, նախ անձամբ շփվենք, ընդհանուր համխնդիրները հասկանանք, թե Երևանի, թե Վաբշե Հայաստանի հետ կապված ճանապարհային երթևեկության ու նաև կարմիր գծերի հետ կապված ինչ բողոքներ ունեն, ու համեփորձենք դատական կերպով, այսպես ասած, առաջնորդել իրանց մինչև ընդհուպ դատարան։ Ընդդեմ տուգանքների նոր նախաձեռնության գրասենյակում վարորդներին կտրվի ոչ միայն փաստաբանական խորհրդատվություն, այլև կամավոր սկզբունքով նախաձեռնությանը միացած փաստաբանները կներկայացնեն տուժած վարորդների շահերը դատարանում։ Վարորդների պատրաստված բողոքների ձևեր ունենք, որ տրամադրում ենք տվյալները փոխեն, որ իրենք մտնեն դատարան կամ վերադարձեն կարգով բողոքեն, բայց վերջերս մի քանի հարցում ենք առել խմբում, որ տեսնենք ինչ ընթացքում է, որտեղ մոտ 100-ից ավել վարորդի օգնել ենք, բայց մի քանի հոգին է, այնցից շատ քչեր են արդյունքների մասին տեղեկացրել, թե բեկանման, թե որ իրենց օգտին չեն կայացրել որոշումները, հա, ու մարդիկ հիմնականում ինձ թվում է նաև ինչներ միտքը որ եկավ, որ մարդիկ ալարում են դաժե տվյալները փոփոխեն կամ կարելի ասել աշխատանքի ծանրաբեռնված են, մտածում են այդքան ժամանակ, պետք է ծախսեն դատարան գնան գան, ավելավ չբողոքարկեն, դրա համար այդ գրասենյակի միտքը ծակեց, որ այդ մարդկանց նաև այդ քաշքշուկից ազատենք վարորդներին, թե ավելավ դիմեն մեզ, տան իրենց համապատասխան լիազորությունները, որ կարողանանք իրենց անունից հանդես գանք դատարանում և փորձենք մենք այդ արդյունքին հասնենք։ Նման նախաձեռնության ստեղծման անհրաժեշտությունն էլ ընդդեմ տուգանքների խմբի անդամ Տիգրան Քեյանը օրինակով է պարզաբանում։ Մեքենայի ուղայց կայանման փաստն է երևում, հա, սխեմայի մեջ, խաշմերուկների տեսանյութում հստակ երևում, որ մեքենան ուղայաց է կայանված, և ոստիկանության որոշումն է, որ բողոք առանց բավարարմանը թողը վերնշված հատվածի հարտման հետ կապված, որտեղ հստակ գրած է, որ եզրին զուգահեռ մեկ շարքով պետք է կայներ մեքենան, այլ ոչ թե ուղահայաց։ Խմբի անդամներն ընդգծում են անվճար հիմունքներով օգնելու են վարորդներին պայքարելու անհիմն տուգանքների դեմ, նպատակ հետապնդելով կրճատել ճանապարհային երթևեկությանը խոչընդոտող թերություններն ու վերացնել տուգանքների պատճառ հանդիսացող արհեստական ծուղակները։ Արթուր Ավանիսյան, Սևակ Սողոմոնյան, Առաջին լրատվական։